cei mătcovdu urima neartu desnei ainaru. The Garney Foundation was one of the first organizations to organize and deliver essential supplies like sleeping bags to refugee families. Working with key organizations and companies like Oran and the Armenian Relief Society, the Garney Foundation continues to source much-needed items to Armenian refugees. As we gather tonight, we serve a dual purpose. Ախբյուրի գարոդաց բաղջրի լինեի անտերում մեր կանաչ մարկերում ուր ձագունքն է պուրում ուր մանում. Այսօր Արցախի ընտանիքներուն համար հոսեգած ենք, որպեսզի օգնենք մեր ընկերներուն, մեր ընտանիքներուն, որ հեռու ենք իրենց մեջ, բայց սիրտերով շատ մոտիկ ենք։ Կանաչ մարկերում, ուր ձագունքն է բուրում, ուր մանում, օրերում։ Garney Foundation-ը, որ տարիներու ընթացքին Թրամ կհավաք է և իրենց օգնությունը կգրգ է Հայաստանին, և որ աս Արցախի պատերազմի եղավ շատ դարպեր ձևով գրնակեցան զինվորներուն, sleeping bags, materials, resources, և Թրամով ինչպես գրցան օգնել զինվորներուն և արցախցիներուն։ Սո գշարնակի կորատ օգնությունը, քորձը չէ վերջացած, մարդիկ կգարձեն, որ հիմա, որ կսենք, որ պատերազմը վերջացած է և Արցախի մեկ մասը արդեն Ադրբեջանի հոբ է, որ այլևս վերջացավ խնդիրը, բայց շատ բարդ է և պետք է, որ շարնակենք օգնել, Սպյուրքին քորձը չէ վերջացած, Սպյուրքը պետք է շարնակե գրնակենալ Հայաստանին, Արցախին և բոլոր աղսարդիներուն, որ իրենց տուները և հողերը գործընծուցած են։ Սեմեմ քեզ իմ գրծքին, ախ իմ ման։ Եկանք, որ օգնենք, ադոնք, որ իրենց օգնենք, ադոնց, որ օգնություն պետք է Հայաստանի մեջ, որ նոր որ Ղարաբաղ են եկած են Հայաստան, շատ օգնություն պետք ունենք, և որ մենք փորձենք, որ ընկերներուս իրենց օգնեն, որ իրենք ագրնան օգնեն։ Գիտեմ, որ ժամանակը դժվար է, շատ կարևոր է, որ Հայաստանը անկախ մնա հազարներով տարիներով, որ հողերը, որ մեզին է պետք է ժողովուրդը ձևով մնե, որ իրոն մեզին է, և կարևոր է, որ ադիկած ցույց տանք և միասին նենք չէ, թուրին է փողի ենևեն, տարպեշվատերի ենևեն վազեն, բայց քիչմը շատ կարևոր է, որ հայասերը լանք և հայրենիքը պաշտպանենք և առաջ եմ դարություն իմ կամքի ծանգան, այի ոգով ապրում եմ ամբան, ես կտարնամ ու իմ կիրկը կեզ կարնեմ, կպարվեմ, վախենում եմ կարոդը շարնեմ, ես կտարնամ մենք մեր հողերը չգործընցնենք, ադ չորս կյուղերը բինտ, առաջուսին Արցախը դանք վերջացավ, հիմաք սեն Արցախը դանք, ադ կյուղերը դանք, ադ կյուղերը գուտանք, հտովիսենք մույս մասը դանք, մինչ բիտ մնա, Երևան է, դու Երևան նա վիդարն է, այմին ոչ չեմ կարձեր, որ անգոր գզիչի դերջը չի գա, եվ որ արդեն մեր գծեցինենք, որ մենք ուժը չունինք
վահելու, պիտի անընդհատ պիտի ուզենք մեզ, երբեք պետք է լուսադիք, պետք է որ մենք մեր ուժերը միասին չերենք և շարնագեն գրնակենալ, և չպես պատմությունը ծուսած է, այո, հիմա ասիկա փոքրիկ ժամանակ մնե, ընդհատում մնե մեր Միացյալ Հայաստանին, բայց ետ պիտի հավաքենք մեր ուժերը և ետ պիտի մեր Արցախը ետ վերագանքնենք և ետ Հայաստանին պիտի անցնենք. Կոդակ սրտում սարույցներ են կոյացել, կարացել, կարունները դաշուն են տարցել.